Ողջույն սիրելի հայրենակիցներ, սիրելի ծնողներ, ուրախ եմ կրկին անգամ օգտակար լինելու ձեզ մասնագիտական խորհուրդներով։ Սիրելի ծնողներ, այսօր ես կանդրադառնամ նկարչությանը, սակայն ոչ իր հիմնական նպատակով, որը որ իրենից ներկայացնում է երեխայի մոտ մանր մոտորիկայի զարգացումը։ Այսօրվա իմ առաջարկած տեխնիկան կօգնի երեխայի մոտ զարգացնել խոսքային շնչառությունը և այլ կերպ ասած երկար արտաշունչ կատարելու գործընթացը, որը որ կհամակցվի նաև շուրթերի շարժումների, մկանների շարժումների զարգացումով։ Այդ նպատակով ես ունեմ որոշակի նյութեր, որը որ այժմ կփորձեմ ներկայացնել ձեզ։ Օճառաջուր, որը պատրաստված է ափսեները լվանալու հեղուկով, ջրաման վրձինով, ձողիկներ, դատարկ տարաներ, որոնց որ մեջ պետք է պատրաստվեն գուաշներով գույներ, և ուղակի դատարկ թղթեր, որոնց վրա պետք է փորձենք նկարել։ Սիրելի ծնողներ, այս բոլոր գործողությունները, որը որ ես այժմ ձեզ կներկայացնեմ, կատարեք անպայման երեխայի հետ, որպեսզի այն դառնա ավելի հետաքրքիր նրա համար։ Օճառաջուրը լցնում ենք բաժակների մեջ, և փորձում ենք օճառաջրերով և գուաշներով պատրաստել գույներ։ Ես այժմ կփորձեմ պատրաստել երկու գույն, դուք կարող եք պատրաստել տարբեր գույներ կապված երեխայի նախասիրության հետ, ինչպես նաև կատարվելիք աշխատանքից։ Գույների քանակը կախված է նաև թղթից, որի վրա որ պետք է աշխատեք։ Յուրաքանչյուր գույնը պատրաստելուց հետո չենք մոռանում երեխային հիշեցնել վրձինը լվանալու մասին, որպեսզի չխառնվեն գույները միմյանց։ Նշեմ նաև, որ որքան խիտ է լինում գույնը, այնքան ավելի հետաքրքիր է և գունեղ է ստացվում պատկերը։ Վերցնում ենք դատարկ թուղթը և բաժակները դնում ենք թղթի կողմերում և ձողիկի օգնությամբ փորձում ենք փչել։ Սիրելի ծնողներ, եթե երեխան դեռ չգիտի փչել, խնդրում եմ այս վարժությունը դեռ չկատարեք նրա հետ, որպեսզի հասկանանք արդյոք երեխան կարողանում է փչել և հաստատ չի խմի գուաշներով ջուրը, փորձենք այն անել ուղղակի առանց օճառի սովորական խմելու ջրի հետ։ Փչելու շնորհիվ, ինչպես տեսնում ենք, շատ գեղեցիկ պղպջակները դուրս են գալիս և թափվում են թղթի վրա։ Երբ բոլոր գույները փչում ենք թղթի վրա, սպասում ենք այնքան, մինչև պայթեն բոլոր փուչիկները, և հետաքրքիրն այս աշխատանքում այն է, որ թղթի վրա ոչ թե մնում է ուղակի գույնը, այլ մնում է փուչիկների պայթած հետքերը։ Եվ եթե երեխան, սիրելի ծնողներ, չի համբերում, որ պայթեն փուչիկները, կարող եք ծողիկի օգնությամբ դուք ինքներդ երեխայի հետ պայթացնել փուչիկները, ինչպես նաև գույնը տարածել ամբողջ թղթի մակերեսով։ Իսկ այսօր այսքանը, հույսով եմ հետաքրքիր էր, կիրառելի էր, կփորձենք հետագայում նույնպես հետաքրքիր նյութեր տրամադրել ձեզ։